հարացի ասվել է, որ մենք ենք լիազոր մարմինը, մենք ենք որոշում ինչպես հարմար են գտնում և դու կովեք, որ ձեր կարծիքը հաշվի առնենք, բարացի եպես ասվել։ Սաց բարար պետք չէ, Ներողություն եմ խնդրում, համեցեք Տիկին Քոչարյան, հա Հակիրճ։ Ուղղակի մասնագիտության առումով նախ նշեմ, որ ես եմ մասնագիտությամբ համաճարակաբան ու ասել, որ մասնագիտ չկա բացի Եդիայի Հանրապետական Կանխարգելման Հանրապետական Կենտրոնից, նախարարունի խորհրդատու Վարակիչ հիվանդություն Եգիծով երևի Նարինեի մասնագիտական որակը ոչ մեկ չի կարող կասկածի տակ դնել, ինչ վերաբերում է համաճարակաբանական հսկողության համակարգին, իրոք շատ լավն է Ձիայի կենտրոնում, բայց բոլոր վարակիչ հիվանդությունները պիտի ունենան այս համակարգը, հետևաբար ինֆեկցիոն հիվանդանցում ավել լավաներ դնել լավ համակարգ բոլորի համար, կամ պարծենալ, որ մենք ունենք մի հիվանդության դեպքում, ինչի ՀԿ-ների համար ճնշում աղել, մենք չենք ճնշել բացարձակապես, ՀԿ-ների հետ պայմանագիրը խզվել է հունվարի 30-ին, ինչ հիմնավորմամբ կասեք։ Դեռևս անցած տարի ես իմ ծրագրի շրջանակներում, երբ ունենում էի հանդիպումներ Ձիայի կենտրոնի ծրագիրն իրականացնող խմբի հետ, նշվել է և այս տարի ինձ հիշեցվել է այն մասին, որ եթե լինի նման որոշում կառավարության, հասարակական կազմակերպությունների հետ կնքվող պայմանագրերը անմիջապես կխզվեն։ Այս անգամ հասարակական կազմակերպությունները ծանուցվել են պայմանագրերի խզման մասին կառավարության որոշում ընդունելու հաջորդ օրը։ Երբ ես իրանց հարց ուղեցի, ասեցի, ափսոս տեղ չի տնօրենի տեղակալը, որ ինչի համար առանց նախարարությանը ծանուցելու նախարարությունից իրենք որևէ նման ծանուցում չէին ստացել ծրագրերի ընդհատման մասին, դուք նման ծանուցում եք ուղարկել հասարակական կազմակերպություններին, որոնք շատ կարևոր գործառույթ են անցկացնում, ինձ հիշեցվել է, ինչի համար, բայց մենք հիմա դրան հասանք, ասեց, ճնշումը գործադրվել, ես էլ ասում եմ, ճնշումը գործադրվել այնքանով, որ իրենք ասեցին, ինձ էլ հիշեցրեցին, որ Տիկին Հարությունյան, թարմացրեք ձեր հիշողությունը, մենք դեռ անցած տարի ենք ասել, որ եթե լինի նման որոշում, աշխատանքները մեր կողմից պայմանագրերը խզվելու է, պարոն Պապոյան, Արշակ ջան, ուրեմն ես կարծում եմ, որ ծրագրային գործառույթների դադարեցումը, քանի որ դուք տեսնում եք ռիսկեր, դա արդարացված չի, քանի որ դա խոսքը վերաբերվում է ծրագրերին, որ ուղղված է ի վերջո միավոր ապրող մարդկանց շահերը պաշտպանելուն, ոչ թե ուրիշ բանին։